Բարև։ Ինչու ես ընտրելու, անունը չեմ ուզում տամ, այս Ալիևի օգնականին Հայաստանում, ասիստենտին խաղաղություն է բերելու, բայց Ալիևը խոսք չի տալիս, որ խաղաղություն է լինելու, այդ միայն ինքն է ասում, դա շահարկում է։ Ինչու նախորդները չէին ֆայմել այդ խաղաղությունը բերեն։ Արցախը տան, Հայաստանի կեսը տան, ինչ որ Ալիևն ասի անեն, օ, մի պահ պատկերացրեք, որ այդ ամեն ինչը անում է երեք նախորդ նախագահներից մեկը։ Ինչ կանեիք դուք։ Անկեղծ ձեր մեջ մտածեք, կարող եք չպատասխանել, ինչ կանեիք։ Հո բո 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 բո, 800 հեկտար, մի թիզ, ոչ մի թիզ, իսկ հիմա պատրաստ եք կիլոմետրերով տալ, միայն թե ձեր փրկիչը լինի։ Այդ ինչ ֆանատիզմ է, ժողովուրդ։ Պատվիրաններից մեկն է, ձեզ համար երկրի վրա կուռքեր մի ստեղծեք, էլ ինչ կուռք, վայ։ Աստված այդ կուռքից այնքան հեռու պահի։ Նա գիտեք ում է ծառայում։ Լրիվ Աստծուն հակառակ ուժին։ Իր պատասխանը ստանալու է տասապատիկ։ Ես ձեր մասին եմ, անկեղծ եմ ասում, սիրելի հայրենակիցներ, նրա հավատացողներ։ Չեմ ուզում, որ դուք էլ այդ պատասխանը տաք նրա հետ միասին։ Քանի շատ ուշ չի եւ ամեն ինչ չի կործանվել, հետ կանգնեք։ Ունեք ընտանիքներ, հարազատներ, օրհնված եղեք այդ ամեն ինչով, բայց նրան ընտրելով օրհնություն չի լինելու։ Դա ես չեմ ասում։ Պարզ երևում է, ովքեր են ինչ են անում։